Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, ձեզ եմ ներկայացնում Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության այս շաբաթվա ծրագիրը։ Նշեմ, որ հուլիսի 15-ին տեղի ունեցավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության խորհրդի հերթական նիստը։ Նիստին բացման խոսքով ելույթ ունեցավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ տիկին Լիդիա Մարկոսյանը։ Նա խոսեց բնիկ ժողովուրդների իրավունքների պաշտպանության մասին, նաև անդրադարձավ Արցախից բռնին տեղահանված բնիկ արցախահայերի իրավունքների պաշտպանման դիմում բողոքներին, որոնք ներկայացրել էին ՄԱԿ-ի գիտաժողովների ժամանակ, դատապարտելով Բաքվին արցախահայերի նկատմամբ իրականացած բռնի տեղահանման, կատարած վայրագությունների և ցեղասպան գործողությունների համար։ Տիկին Լիդիա Մարկոսյանը մեկ անգամ ևս հիշեցրեց ՄԱԿ-ում իրենց 3 ելույթների մասին, մասնավորապես շեշտելով այն փաստը, որ պետք է աշխատենք մեր բնիկ լեզվի պահպանման ուղղությամբ, քանզի արևմտահայերենը այժմ գտնվում է լուրջ վտանգի տակ։ Նշեմ նաև, որ 2024 թվականի հուլիսի 11-ին տեղի ունեցավ հանդիպում բնիկ կազմակերպությունների մասնակցությամբ, որտեղ Արևմտյան Հայաստանը ներկայացրել են նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանը և պատվիրակ Վարդան Սիմոնյանը։ Հանդիպումը մտավոր սեփականության համաշխարհային կազմակերպության գլխավոր տնօրենի Հովհաննես Ներքո վերաբերում էր մտավոր սեփականության պաշտպանության համաշխարհային հիմնական կազմակերպություններին և Արևմտյան Հայաստանին։ Հանդիպման նպատակն էր թույլ տալ բոլորին արտահայտվել նախորդ ամսում պայմանագրի ստորագրումից հետո և հնարավորության դեպքում փարատել կասկածները։ Ցանկանում ենք տեղեկացնել նաև, որ Արևմտյան Հայաստանի Հանրապետության Երևանյան գրասենյակում տեղի ունեցավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի աշխատասենյակի հանդիսավոր բացման արարողությունը։ Բացումն արել են Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ տիկին Լիդիա Մարկոսյանը և խորհրդարանի նախագահ տիկին Նելի Հարությունյանը։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ տիկին Լիդիա Մարկոսյանը շեշտել է. «Մեջբերում եմ խոսքը. Մեծ պատիվ է ներկա գտնվելու այս կարևոր օրը այստեղ ձեզ հետ միասին»։ Արարողությանը ներկայ են գտնվել նաև Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանը և փոխվարչապետ Արման Հակոբյանը և Արևմտյան Հայաստանի խորհրդարանի պատգամավորներ։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ տիկին Լիդիա Մարկոսյանը, ազգային խորհրդի նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանը, ազգային ժողովի նախագահ տիկին Նելի Հարությունյանը և խորհրդարանի պատգամավորներն այցելել են Երևանում գտնվող Մայր Հայաստանի խորհրդանշական հուշահամալիր։ Պատվիրակությունն իր հարգանքի տուրքը մատուցեց հերոսներին, վերհիշելով ազգային ազատագրական շարժումը, Արցախի հերոսամարտերը, որին անմիջական մասնակցություն է ունեցել Արևմտյան Հայաստանի Հանրապետության առաջին նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանը։ Հավերժ փառք բոլոր ժամանակների հերոս նահատակներին։ Հարգելի հայրենակիցներ, ձեզ ներկայացրեցի Արևմտյան Հայաստանի Հանրապետության այս շաբաթվա ծրագիրը։ Կհանդիպենք։